2017 թվականի սեպտեմբերի 14-ին վիրայեց թեմի Ռուստավի քաղաքի Սուրբ Գրիգոր Նարեկացի հոգևոր կրթամշակութային և երիտասարդական կենտրոնում հյուրընկալվեց առաջնորդարանի պաշտոնեությունը թեմակալ առաջնորդ գերաշնորդ Ազգային եպիսկոպոս Միրզախանյանի գլխավորությամբ։ Տերունական աղոթքից և թեմակալ առաջնորդի բարեմաղթանքից հետո կենտրոնի հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Նարեկ Քահանախոսյանը անդրադարձ կատարեց այն աշխատանքներին, որոնք արձանագրվել են կենտրոնի տարեգրությունում։ Մեր Սուրբ Ավետարանով ենք առաջնորդվում, և մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերը, պատգամները մեզ համար առաջնորդող են։ Պիտի սերմանես, որպեսզի խնամք տանես, և դրանից հետո կարողանաս հունցքը վայելել։ Ամիսներ առաջ հենց այդպես եղավ, այս համայնքը կարոտնում էր հոգևորի, մշակույթի, մեր ազգայինի, երբ որ հիմք դրվեց Սուրբ Գրիգոր Նարեկացի հոգևոր կրթամշակութային երիտասարդական կենտրոնի, տեսանք, որ մարդիկ ոգևորված են, և այդ ոգևորությունը շարունակվում է այսօր իրենց հոգևոր հովիվ Տեր Նարեկի հետ միասին, ուսուցիչների, կազմակերպիչների և ակտիվիստների հետ միասին։ Համոզված ենք, որ ժամանակներ անց այստեղ մենք ունենալու ենք իրոք որակապես մի ուրիշ համայնք, որակապես այլ մի միջավայր։ Կենտրոնում 2017-2018 ուսումնական տարին մեկնարկեց կազմպատրաստ։ Իր առաջին 50 աշակերտներին ընդունեց հայերենի ուսուցման Սուրբ Եղիշեի անվան կիրակնորյա դպրոցը։ Դպրոցն ապահոված է առաջնորդարանի նվիրաբերած նստարաններով, սեղաններով և ուսումնական այլ պարագաներով, նաև մայր հայրենիքից վերված դասագրքերով, տետրերով և մեթոդական գրականությամբ։ Կանոնավոր կերպով անցկացվում են լեզվի դասերը, պարի դասերը և երգի դասերը, շաբաթվա բոլոր օրերը գրեթե բաժանված են, որպեսզի երեխաները կարողանան գան և գնան տարբեր այդ դասերին։ Ես 3 ամիսներին պիտի փորձենք ավարտենք ամբողջ այբուբենը, որպեսզի երեխաները սովորեն, այբուբենին հրաժեշտ դեկտեմբերին, հունվարին Սուրբ Ծնունդ, ապա Զատիկ և այլն և այլն։ Մնում է, որպեսզի Աստված ուշ կարողություն տա ժողովուրդներ ցանկությունը իրենց իրականացնել, և այս կենտրոնը էլ ավելի աճի ու աճի։ Այնուհետև կենտրոնի ակտիվիստներին և մերձակա բնակավայրերի հայությանը ողջունեց, իր գործունեության ուղենիշներ ներկայացրեց և իր փորձը կիսեց թեմի առաջնորդարանի պաշտոնեությունը։ Ռուստավիում չի եղել հայկական դպրոց, հայրեն սովորելու հնարավորություն չեն ունեցել մեր երեխաները, առաջին անգամն է, շնորհակալ ենք Վիահայոց թեմին, որ այսպիսի հնարավորություն տվեց մեր երեխաներին սովորել հայոց լեզուն, մեր հայոց տարերը։ Այսօրվա դրությամբ մեզ մոտ արդեն գրանցվել են 58 երեխա, և հույս ունենք, որ կավելանա նրանց թիվը։ Տարբեր տարիքի են, փոքրերից 8 տարեկանից սկսած, ունենք նաև 60 տարեկան տիկնայք, որոնք մեծ հաճույքով հաճախում են մեր հայկական դպրոցին, մեր հայ կենտրոնը։ Հանդիպմանը ներկա Վրաստանի կրթության նախարարության ազգային ծրագրերի համակարգող Կարինե Մանուկյանը խոսեց երկրի իշխանությունների մայրենի լեզվով դպրոցների նկատմամբ ուշադրության մասին, կարևորեց հայոց դպրոցներին դասագրքերով ապահովումը Հայաստանի Հանրապետության կրթության և Սփյուռքի նախարարությունների կողմից։ Կենտրոնը մարդաշատ էր, հանդիպմանը ներկա էին Ռուստավի, Գարդաբանի և Մարնեուլի քաղաքների հայության ներկայացուցիչները կենտրոնի աշխատակազմը։ Այս 3 ամսվա 4 ամսվա ընթացքում արդեն հավաքվել են 50-ից 60 մարդ, երեխա, մեծ, փոքր, որոնք բոլորը շատ ուրախ ներկայանում են մեր պատարագին, երգի, լեզու գրականություն են սովորում, մեր եկեղեցական դասերին են մասնակցում, շատ ուրախ ենք, շնորհակալություն ենք հայտնում Տեր Նարեկին, որի շնորհիվ մենք այսօրվա օրով հավաքվել ենք բոլոր հայերս այս տանի գիտակ, զրուցում ենք մեր օրենք, և շնորհակալություն ենք հայտնում մեր առաջնորդին, ձեզ, որ այսօր բոլորդ Թբիլիսից եկել եք այստեղ, որպեսզի մեզ առաջնորդեք, սովորցնեք, ծանոթացնեք, թե ինչպես պետք է վերաբերվենք և ինչ պետք է կատարենք մենք։ Սուրբ Գրիգոր Նարեկացի հոգևոր մշակութային և երիտասարդական կենտրոնում աշխատանքներն ընթանում են արդյունավետորեն։